Տարոնի նախկին տարածքը, այսինքն Հավանը, որ մտնում ես օրինակելի թաղամասը, մի հատ զիբիր, մի հատ բան քցած չես ունի, իսկ այդտեղ աղբանոցի էր վերածվել այդ մասը, ես էլ չմոռանում։ Այդ վրապապաները մի օր մի հատ ակցիա կազմակերպեցին, մաքրեին, մաքրեին, ասենք սիրտները ցաղում են, իսկ սա ընդամենը բան գծած հարվածներ է, որ պետք է մեր քաղաքի իմիջին հասցրվի, մեր քաղաքի իրական մշակույթին պետք է հասցրվի, որտեղ ի՞ է, ոնց քանդելապես